Օրերս 5 ամիս լրացավ Մարդու իրավունքների Եվրոպական դատարանի վճռից, որն ամրագրեց մի ծանր ճշմարտություն։ 2008 թվականի մարտի 1-ին պետությունը կրակել է սեփական քաղաքացիների վրա, կիրառել անհամաչափ մահացու ուժ եւ հետո չի ապահովել արդյունավետ, անկախ եւ լիարժեք քննություն։ 5 ամիս անց նույն տխուր պատկերը, ոչ նոր մեղադրանք, ոչ իրական քննություն, ոչ քաղաքական եւ իրավական գնահատական։ Գլխավոր դատախազությունը լռում է, ազգային ժողովը նույնպես։ Եվ խոսքը մի համակարգի մասին է, որը գործում էր Ռոբերտ Քոչարյանի գլխավորությամբ։ Հանրապետական կուսակցություն, Բարգավաճ Հայաստան, Հայ հեղափոխական դաշնակցություն կոալիցիայով, դատախազական եւ դատական մեքենայի, բանակի, ոստիկանության եւ ազգային անվտանգության ծառայության անմիջական մասնակցությամբ։ Պետությունը մինչ օրս հաշիվ չի պահանջում նրանցից, ովքեր գաղտնի 0038 հրամանով բերեցին բանակը Երևանի կենտրոն, հայտարարեցին արտակարգ դրություն եւ իշխանությունը պահելու համար այս հրապարակում կրակեցին անզեն քաղաքացիների վրա։ Զավեշտն այն է, որ այս նույն ուժերը այսօր պատրաստվում են մասնակցել 2026 թվականի ընտրություններին։ Մենք համոզված ենք, որ ժողովրդավարության վրա կրակած ուժերն ու անհատները չպետք է մասնակցեն ժողովրդավարական ընտրություններին։ Մեր պահանջը հստակ է, ով որևէ կերպ ներգրավված է եղել մարտի 1-ի հրամանների իրականացման մեջ որպես գործադիր կամ օրենսդիր իշխանության ներկայացուցիչ, ինչպես նաև դատախազական, քննչական, ազգային անվտանգության ծառայության եւ ոստիկանության համակարգերի աշխատակից պետք է ստանա իրավական եւ քաղաքական արգելք 2026 թվականի ընտրություններին մասնակցելու համար։ Սա պետության նվազագույն պարտքն է։ Գլխավոր դատախազություն, գործեք, ազգային ժողով, գործեք, մարտի 1-ը պետք է ստանա ամբողջական իրավական եւ քաղաքական գնահատական։ Ժողովրդավարության թշնամիների նպատակը առաջիկայում մեր երկրում ժողովրդավարությունը ջախջախելն է։ Միացեք մեր պահանջին, պաշտպանենք միասնաբար ժողովրդավարությունը մեր երկրում։